Հայաստանը չի մասնակցել ՀԱՊԿ պաշտպանության նախարարների խորհրդի նիստին։ Հայաստանին շարունակում են համարել ՀԱՊԿ-ի լիիրավ անդամ, չնայած մասնակցության սառեցմանը։ Մասադիկով։ Միացյալ Նահանգները եւ Իրանը փոխադարձ հարվածներ են հասցրել Պարսից ծոցում։ Deutsche Welle։ Խամենեին մասնակցում է Միացյալ Նահանգների հետ բանակցություններին։ Թրամփը չի բացառել, որ ինչ-որ պահի անձամբ կհանդիպի Իրանի գերագույն առաջնորդի հետ։ Վաշինգտոնում Իսրայել-Լիբանան բանակցություններում հաջողվել է առաջընթաց գրանցել։ Պետքարտուղարություն։ Ռուսաստանը եւ Ուկրաինան կրկին փոխադարձ հարվածներ են հասցրել։ Սանկտ Պետերբուրգում նավթային տերմինալ է վնասվել։ Հունգարիան պատրաստ է հյուրընկալել ռուս-ուկրաինական կարգավորման բանակցությունները։ Մադյար։ Թրամփը Բիլ Փուլթեին նշանակել է ազգային հետախուզության տնօրեն։ Էբոլա վիրուսի բռնկում Կոնգոյում, զոհերի թիվն աճում է։